Ստարնյուզն արդեն տեղեկացրել էր, որ հունիսի 16-ին ծնվել է դերասան Էդգար Իգիթյանի եւ նրա կնոջ Լուսինե Չոբանյանի առաջնեկը։ Զույգը որդի է ունեցել, որին ծնողները Լեոն են անվանակոչել։ Էդգարը հրապարակել էր հուզիչ տեսանյութ, թե ինչպես է որդուն հիվանդանոցից տուն տանում։ Էդգարն այսօր հրապարակել է որդու լուսանկարն ու մակագրել։ Տղես դեռ չծնված ասում էր. «Պապ ջան, հանգիստ եղիր, սաղ թույնը»։ Դերասանի կինը նույնպես հրապարակել է իրենց նորածին որդու լուսանկարը։ Երբ օրը սկսվում է նման հրաշք տեսարանից, «Իմ Լեոն», լուսանկարին կից գրել է Լուսինեն։